Մաքսային ծառայողի պատրաստման դասընթացի համար եք զանգարել։ Պետական եկամուտների կոմիտեի ուսումնական կենտրոնում չեն դադարում հեռախոսազանգերը։ Առիթը մաքսային ծառայողի պատրաստման դասընթացի նկատմամբ բավականին մեծ հետաքրքրությունն է։ Մաքսային ծառայության բարեփոխումների նոր փուլում արմատապես փոխվում է համակարգ ընդունվելու ընթացակարգը։ Նոր ընդունելությամբ նախատեսվում է ներդնել կադրերի ընդունելության ավելի ճկուն և արդյունավետ համակարգ, մասնավորապես մինչ այդ ընդունելությունը կատարվում էր մրցույթով, նախապես տրամադրված ոլորտային հարցերի միջոցով, որը հնարավորություն չէր տալիս բացահայտելու մասնակիցների ամբողջական կարողությունները։ Նոր չափանիշներով մաքսային ծառայողների պատրաստման դասընթացն աննախադեպ է լինելու։ Ընդունելության համար անհրաժեշտ է ներկայացնել առցանց դիմում և ներբեռնել պահանջվող փաստաթղթերի պատճենները։ Դասընթացի ընդունելությունը կանցկացվի երկու փուլով՝ թեստավորում և հարցազրույց։ Պարտադիր պահանջ կլինի օտար լեզուների և համակարգչի իմացությունը։ Հավարար մակարդակը հավաստող փաստաթղթեր եթե ունեն ներկայացնում են, եթե չունեն, մենք մեր ուսումնական կենտրոնում կազմակերպվող տեստի միջոցով այդ գիտելիքները ստուգում ենք։ Դասընթացի ընդունելության դիմում հայտերի ներկայացման վերջնաժամկետը փետրվարի 28-ն է։ Փետրվարի 15-ի դրությամբ արդեն իսկ ստացվել է 900-ից ավելի դիմում, ինչը վկայում է դասընթացին դիմելության բարձր մակարդակի մասին։ Այդ են փաստում նաև որվա ընթացքում ուսումնական կենտրոնում ակտիվ հնչող հեռախոսազանգերը։ Զանգերի առավել մեծ քանակը շաբաթվա ամենասկզբի օրը 2-7-ի 150-ից ավել զանգ են ստացել։ Քաղաքացիները հետաքրքրվում են ամենատարբեր հարցերով, սկսած վարձատրությունից, տարիքից ու կրթությունից։ Բարև ձեզ, մաքսային ծառայողի պատրաստման դասընթացին կարող են մասնակցել ուսանողները։ Շատ տարածված հարց է, գրել ենք հարգելի դիմորդ, մաքսային ծառայողի պատրաստման դասընթացին դիմելու համար անհրաժեշտ է ներկայացնել բարձագույն ավարտական փաստաթուղթ։ Սակայն մենք իրենց առաջարկում ենք, որ սա այս գործընթացը նոր մեկնարկած գործընթաց է և լինելու է շարունակական, ուշադիր, որ լինեն հայտարարություններին, հաջորդ փուլերում անպայման կկարողանան մասնակցել։ Այսպիսով, ընդունելության փաստաթղթերի մանրամասն ուսումնասիրությունը կհաջորդի ընտրված դիմորդների թեստավորման փուլը, որի անցողիկ շեմը հաղթահարած մասնակիցները հարցազրույցին մասնակցելու իրավունք կստանան բարևարկության հարցաթերթիկ լրացնելուց հետո միայն։ Բարևարկության հարցաթերթիկը կամ առհասարակ մաքսային ծառայության բարևարկությունը նոր մոդել է, մինչ այժմ մեր միջազգային գործընկերների մոդել ուսումնասիրությունների արդյունքում մենք չենք հանդիպել այդ մոդելին, և բարևարկության հարցաթերթիկը իրենից ներկայացնում է մանրամասն և ամբողջական տեղեկատվություն տվյալ անձի դիմորդի վերաբերյալ։ Հարցազրույցի փուլը նույնպես բարեհաջող հաղթահարելուց հետո դիմորդները կընդգրկվեն դասընթացի մասնակիցների ցանկում, կանցնեն տեսական և գործնական պարապմունքներ։ Ամենավերջում նրանք հանձնեն ավարտական քննություն։ Նոր համակարգի ներդրմամբ ընտրվելու են մասնակիցների լայն շրջանակ, դասապատրաստման արդյունքում ընտրվելու են նրանցից լավագույնները և նրանցով համալրվելու է մաքսային ծառայության շարքերը։ Դասընթացը հաջողությամբ ավարտացները կստանան հավաստագիր, 3 տարի ժամկետով և աշխատանքի առաջարկի հնարավորություն մաքսային ծառայության տարբեր պաշտոններում։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։